Սերժ Սարգսյանի նստավայրի մոտ այսօրվանից անժամկետ նստացույց եւ հացադուլ է։ Բժշկական միջամտությունից հետո կփորձենք 4-5 հոգի արդեն կանք։ Ուղղակի ուզում եմ ապահովություն լինի։ Արամի 72-ից 80 երկմալյան 1-ից 3 հասցեների 50 բնակարաների սեփականատերեր հացադուլի միջոցով փորձում են գրավել Սերժ Սարգսյանի ուշադրությունը։ Նրանց պահանջը մեկն է՝ վերադարձնել իրենց բնակարանները, որոնք գա բնակշին ընկերությունը վերավաճառել է այլ քաղաքացիների։ Բնակիչների խնդիրը ուսումնասիրելու համար ստեղծվել է կառավարության առընթեր հանձնաժողով։ Երկար սպասումներից հետո նախորդ տուրփա վերջնականապես համոզվեցինք, որ այդ հանձնաժողովները, ինչպես ընդհանրապես մեր երկրում բոլոր հանձնաժողովները, միայն թաղելու եւ բնակիչներին կեղծ հանգստություն հորդորելու միտում ունի։ Խաֆաս բնակիչներին այսօր միացել էր նաեւ 48 շինարար, որոնք նույնպես պնդում են, որ նույն գա բնակշին ընկերությունը խախտել է իրենց իրավունքները։ Արդեն մի քանի ամիս է աշխատավարձ չի տվել։ Մի տարի աշխատել են, կիսատ պրատ տվել են, այտենց հետ է, ուրիշ բան չկա։ Կեսը մնում է, միլիոնը կես։ Իդեպ շինարարներն այսօր Սերժ Սարգսյանի նստավայրի մոտ են եկել երկու ցուցակով։ Մի ցուցակը նրանց չստացած աշխատավարձերի ցանկն էր, մյուսը այն շինարարների անունները, որոնց տվյալները վերցնում են Հայաստանի Հանրապետական կուսակցությանը ձայն տալու համար։ Չէ, հանրապետականի ցուցակը, նայ։ Ինչ։ Իմ կոլեկտիվն է։ Իրանք հա հարցերն ով որ որ հա դեմ չի, ասեմ տղի ջան, եթե դու դեմ չեք հանրապետական կուսակցությունը բերեք ստորագրեք, ով ուզում է ստորագրում, ով ուզում չի ուզում։ Նարիներիցյան Սարգիս Համբարձումյան, IPFM։